EVM Radio. Նրան համար, ովքեր փնտրում են. ՎՄ ռադիոկայանի եթերում ինչ են ասում նշանավոր մարդիկ աստվածաշնչի մասին հաղորդաշարն է։ Սուրբ գրքի մեծ հեղինակության առջև խոնարհվում է նաև մեր ժամանակի նշանավոր բնագետ, Անգլիայի գիտությունների թագավորական քոլեջի երկրաբանության պրոֆեսոր Էդուարդ Գուլը, որը հավատում է, որ Սուրբ գիրքը աստվածային հայտնություն է։ Մեզ համար հետաքրքիր են նրա հետևյալ խոսքերը. Քանի որ Սուրբ գիրքը գրված չէ մարդկանց պատմություն և բնական գիտություններ ուսուցանելու նպատակով, այլ ի սկզբանե նախատեսվել է ժամանակակից հետազոտությունների արդյունքներին անծանոթ արևելյան ժողովուրդների համար, ուստի բնագիտությանը վերաբերող նյութերի շարադրման լեզուն այնպիսին է, ինչպիսին պիտի լիներ, համապատասխանելու համար այն հասկացություններին, որ հատուկ են նրանց, ում հասցեագրված է խոսքը։ Ժամանակակից հետազոտությունների արդյունքներին հասնելու հնարավորություն ընձեռվեց հաջորդ դարերի մարդկային բանականությանն ու փորձառությանը։ Ուստի Սուրբ գիրքը և գիտությունը ընդանում են զուգահեռ ուղիներով։ Մարդկային բանականությանը մատչելի հարցերը պատկանում են իր իսկ ոլորտին, մինչդեռ Սուրբ գիրքը մեկնաբանում է մարդու բնության բարոյական և հոգևոր կողմերը, որոնք բանականությունը իզորու չէ լուծել առանց կողմնակի օգնության։ Ինչ վերաբերում է Աստվածաշնչի պատմական գրքերի հավաստիությանն ու արժանահավատությանը, ապա ամենօրյա հայտնագործությունները հակված են վավերացնելու դրանք։ Վերջերս Եգիպտոսում, Պաղեստինում և մյուս արևելյան երկրներում կատարված ուսումնասիրությունները հաստատեցին հին կտակարանյան փաստերի, նույնիսկ աննշան մանրամասների աներկբա արժանահավատությունը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսին առնչվող հին կտակարանյան մարգարեությունների, որոնք կանխասվել են նրա հայտնվելուց դարեր առաջ, ինչպես նաև ազգերին ու հատկապես հրեայությանը վերաբերող մարգարեությունների կատարումը համոզիչ կերպով ապացուցում է, որ այս մարգարեական խոսքերը հնչել են աստվածային ներշնչանքի ներգործությամբ։ Ընդսմին, Սուրբ գրքի վսեմագույն բարոյականությանը անհարիր է այն միտքը, թե մարգարեությունները կարող էին խաբեության արդյունք լինել։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի և նրա առաքյալների վարդապետությունը իր մեջ կրում է աստվածային ճշմարտության դրոշմը։ Գրինվիչի թագավորական դիտարանի արեգակնային բաժնի վարիչ, բազմաթիվ աստղագիտական աշխատությունների հեղինակ Մաունդերը այնքան է հետաքրքրվում Սուրբ գրքով, որ վերջերս հրապարակեց աստվածաշնչի աստղագիտությունը խորագրով մի գիրք։ Վիկտորիայի ինստիտուտում արտասանած իր աստվածաշունչը և աստղագիտությունը ճառում, անգլիացի գիտնականը, մեծ հավատավորն ու համոզված քրիստոնյան, բացահայտորեն հայտարարեց. Սուրբ գրքի առաջին տողերում շարադրված ճշմարտությունը, «Ի սկզբանե աստված ստեղծեց երկինքն ու երկիրը», հանդիսանում է բովանդակ գիտության, ինչպես և բովանդակ կրոնի հիմքը։ Աշխարհագրագետներից հիշատակենք նոր ժամանակների մեծագույն գիտնական ակադեմիկոս Կարլ Ռիտերին, որը Սուրբ գրքի էջերում շողարցակող երկնային լույսի խոնար մեծարողն էր։ Նրան ամենուր ուղեկցում էր գրպանի աստվածաշունչը, և այն տողերը, որոնք նա կարևոր էր համարում, ընդգծում էր կամ էլ գրում գրքի առաջաթերթի կամ վերջաթերթի վրա։ Այս գրառումները եզրափակվում են հետևյալ խոսքերով. «Մենք զուր չեկանք այս աշխարհ, ուր հասունանում ենք այն աշխարհի համար»։ Իրենց գիտական աշխատություններով բնախույզներին հարում են բժիշկները, որոնց թվում հիշատակենք անվանի մանկաբարձ և վիրաբույժ Ջեմս Յունգ Սիմփսոնին։ Նա գիտության մեջ իր անունը հավերժացրել է քլորոֆորմի ազգայացնող ազդեցությունը հայտնաբերելու և վիրաբուժական պրակտիկայում ներմուծելու համար։ Դստեր կողմից գրված Սիմփսոնի կենսագրության մեջ հայտնվում է, որ բժիշկը քաջատեղյակ էր Սուրբ գրքին սկզբից մինչև վերջ, և այն ուղեկցում էր նրան ամբողջ կյանքում։ Մի անգամ այս հրաշալի վիրաբույժը եղբոր որդու հետ զրուցելիս ասում է. «Գիտնականներից ու փիլիսոփաներից ավետարանի դեմ կասկածի և առարկության ձայներ եմ լսել, սակայն ինքս երբեք ոչ մի րոպե տարակույսներ չեմ ունեցել»։
Աստծո խոսքի շնորհական զորեղ ազդեցությունը ճաշակել է նաև 19-րդ դարի մեծ բժիշկ, հանճարեղ վիրաբույժ և կազմախոս Պիրագովը։ Կասկածով ու անհավատությամբ բալեկոծված նա ներքին տագնապ էր ապրում և հանգիստ ու խաղաղություն որոնում։ «Ես կարիք ունեի», գրում է շնորհալի բժիշկն իր օրագրում, «հավատի վերացական անհասանելի իդեալի». Եվ ձեռքս առնելով ավետարանը, որը երբեք չէի ընթերցել, իսկ ես արդեն 38 տարեկան էի, գտա իմ փնտրած իդեալը. Քրիստոսի ուսմունքի մեջ խաղաղություն և մխիթարություն գտնելով, Պիրագովը մինչև մահ երեխայի դյուրահավատությամբ էր ընդունում նոր կտակարանյան վարդապետությունը, իր առջև հառնող ավետարանի աստվածային գեղեցկությամբ զմայլված, նա վստահորեն ասում է. «Յուրաքանչյուր քրիստոնյա համարձակորեն և որևէ պատմական հետազոտության վրա ուշադրություն չդարձնելով պետք է պնդի, որ մահկանացուներից ոչ ոք չէր կարող հորինել և մանավանդ հասնել բարոյական զգացմունքի և կյանքի այնպիսի վեհության ու մաքրության, ինչպիսին պարունակում է Քրիստոսի վարդապետությունը. Անհնար է չզգալ, որ այն այս աշխարից չէ, հավատալով, որ Քրիստոսի վարդապետության հիմնական իդեալը իր անհզությամբ կապրի հավերժ և Աստծո հետ ներքին հաղորդակցության միջոցով հավիտենապես կներգործի խաղաղություն փնտրող հոգիների վրա, նաև ոչ մի ոպե չենք կարող տարակուսել, որ այս ուսմունքին վիճակված է լինել իբրև անմար փարոս մեր առաջընթացի ոլորապտույտ ճանապարհին։ Բնագետներից ու բժիշկներից դառնանք մեծ մաթեմատիկոսներին. Հռչակավոր մաթեմատիկոս և փիլիսոփա, ֆրանսիական ոսկեդարի փայլուն գրող Բլես Պասկալը անհուն սիրով ու ակնածանքով էր տոգրված աստվածային վարդապետության նկատմամբ։ Նա անգիր գիտեր ողջ աստվածաշունչը, բայց և այնպես մեծագույն երկյուղացությամբ էր ընթերցում այն։ Պասկալը միևնույն անձի մեջ խոր գիտականության և նույնքան խոր հավատի զուգորդման ցայտուն օրինակ է։ Իր ժամանակի գիտության բոլոր գաղտնիքների մեջ ներթափանցած և նրա հետագա հաջողություններին իր ոչ սակավ նպաստը բերած ֆրանսիացի մաթեմատիկոսը թշվառ կասկածների փոխարեն, որոնց ենթարկվում էին որոշ իմաստակներ գիտական սնապարությունից, իր ընթերցակ գիտելիքներից մի միայն նոր անսասան համոզվածություն քաղեց ավետարանական վարդապետության աստվածաշնչականության նկատմամբ։ Պասկալը գրում է. «Ավետարանը մխիթարում է մարդուն, ինչ վիճակում և պայմաններում էլ նա գտնվի. Քրիստոսն առինքնում է ողջ մարդկությանը. Առանց նրա ուսմունքի մենք ոչինչ չգիտենք և ոչինչ չենք տեսնում, ինչպես Աստծո, այնպես էլ մեր մեջ. Առանց նրա վարդապետության մարդը մատնված է արատների և աղետների, մոլորության, խավարի, հուսահատության ու մահվան. Հետևելով Քրիստոսի ուսմունքին, մարդիկ կարող են զատվել այդ ամենից. Մեր բովանդակ առաքինությունն ու երանությունը ի Քրիստոսը. Առանց Քրիստոսի վարդապետության մարդիկ կհոշոտոյին միմյանց, աշխարը դժող կդառնար և կայլասերվեր». Փիլիսոփա մաթեմատիկոսներից մեծագույնը Իսահակ Նյուտոնը, ձգողության օրենքի հայտնագործողը, աստվածաշնչի նախանձախնդիր և խոնար ընթերցողն էր։ Այս հռչակավոր գիտնականը, որը հենց միայն Աստծո անունը լսելիս երկյուղածորեն հանում էր գլխարկը, խոր հավատ էր տածում Սուրբ գրքի աստվածաշնչականության, նրանում շարադրված աստվածային հայտնության գերբնական ծագման, Սուրբ գրային հրաշքների և մարգարեությունների հավաստիության հանդեպ։ Այդ են վկայում աստվածաշնչի ամենից դժվարմբռնելի երկու գրքերի՝ Դանիել Մարգարեի և Սուրբ Հովանես աստվածաբան առաքյալի հայտնության Նյուտոնի մեկնությունները։ «Մենք ունենք», ասում էր նա, «Մովսես, Մարգարեներ և առաքյալներ, նույնիսկ իր Հիսուսի խոսքը. Եթե չենք կամենում համաձայնել նրանց հետ, ապա արժանի ենք նույնքան քիչ ներման, որքան հրեաները»։ Վեմ ռադիոկայանի եթերում «Ինչ են ասում նշանավոր մարդիկ աստվածաշնչի մասին» հաղորդաշարներ կրթած Այդա Ներսիսյանը։